ժամանատարի դերն ու նշանակությունը։ Իմ սերունդը կատարել է իր պարտքը, երբ դրա անհրաժեշտությունը կար։ Վստահ եմ, որ դուք մեզնից ավելի լավ եք դա անելու։ Վստահ եմ, որովհետև տեսնում եմ, որ ձեր հրամանատարները ավելի գրագետ են, քան մենք ենք։ Սերժ Սարգսյան։ Դեռևս 5 դարերում հայկական բանակը հրճակված էր ոչ միայն փայլուն ռազմարվեստով, այլ նաև բանակում տիրող բարեհոգեբանական մթնոլորտով։ Պատմիչ Փաստոս Բյուզանդը գրել է, որ Շապուհը Հայաստանում կրած մի խոշոր պարտությունից հետո վերադառնալով հայրենիք, հիացմունքով պատմում է հայկական զորքի մասին։ Մի ուրիշ բանի վրա էլ եմ զարմացած, Հայաստանի գնդի միասիրտ հավատարմության և տիրասիրության վրա։ Այո, ասում էր նա, երանի նրան, որ հայոց գնդի տերն է, այնպիսի տիրասեր, միաբան և հավատարիմ զորքի։ Հայկական ազգային բանակի ձևավորման գործում մշտապես մեծ է եղել առաջնորդների հրամանատարների դերը։ Հայկական զորքերի ուսուցման և դասյարակության հիմքում որպես կանոն ընկած էր գաղափարաբարոյական դասյարակությունը, որը հակված էր ընդգծելու հայրենիքի և ժողովրդի առջև ունեցած պարտականությունները։ Բավականին բարդ մասնագիտություն է և շատ դժվար է լավ հրամանատար լինել, քանի որ պահանջել ենթականներից կատարել ձեր հրամանները օրենքով սահմանված կարգով և այդ ամենի հետ միասին լինել ավակընկեր բավականին բարդ է, քանի որ հայկական բանակում ստանձնել ենք հրամանատարը որպես ավակընկեր սկզբունքը։ Ես իմ կյանքում երբեք չեմ ձգտել անձնական երջանկության ու բարօրության։ Ես մշտապես ձգտել եմ միայն մի բանի և պայքարել եմ միայն մի բանի՝ իմ հարազատ ժողովրդի ազատության և բարեկեցության համար։ Ես չեմ փնտրում իմ վաստակի գնահատականը և ցանկանում եմ միայն այն, որ երջանիկ լինի այն ժողովուրդը, որին ես ծառայում եմ ամբողջ կյանքում։ Անդրանիկ Օզանյան։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կարգապահական կանոնագրքում գրված է, որ հրամանատարը պետք է մշտապես դրական օրինակ ծառայի ենթակա անձնակազմին, բարձրացնի վերջիններից մեջ պատվի և զինվորական պարտքի գիտակցումը, խրախուսի արժանիներին ու պատասխանատվության ենթարկի զինվորական կարգապահությունը խախտողներին։ Գոյություն ունի նաև չգրված, այսպես ասենք, օրենքներ, որի համաձայն հրամանատարը ենթակայի կամ զինվորի ավակ ընկերն է։ Ոչ վաղանցյալի հայ հրամանատար Դավիթ Բեկի և նրա հրամանատարությամբ գործող հայկական բանակի մասին ասվում է։ Զինվորական կարգապահությունը չափազանց խիստ էր։ Զորավարը անողոք էր թերացողների նկատմամբ, թեև այդ խստությունը շատ քիչ էր պետք լինում գործադրել։ Թե զորապետերը և թե զորքերը զարմանալին նվիրված էին իրենց գործին, գիտակցում էին իրենց վրա դրված պարտականությունը։ Դավիթ Բեկը վերին աստիճանի համարձակ էր և անվախ։ Նա չէր սարսափում թշնամու թվական գերազանցությունից և այդ ոգով էլ դասյարակում էր իր զորքերին ու զորապետերին։ Կռիվների ամբողջ ընթացքում հայկական զորքերը միշտ էլ մարտեր են մղել թվով գերազանց թշնամու դեմ, բայց երբեք կռնակ չեն ցույց տվել նրան։ Դավիթ Բեկն ուներ կազմակերպչական մեծ ունակություններ։ Ուժերի համախմբումն ու նպատակահարմար դասավորությունը, գործողությունների զարմանալի արագությունը, թշնամու մտադրությունների ժամանակին կանխումը և առհասարակ նրա ռազմական ու վարչական ղեկավարությունը ապացույց են այդ ունակությունների։ Հրամանատարը իր զինվորից, հասարակ զինվորից ճակատամարտի ընթացքում պետք է տարբերվի միայն իր ուսադիրների աստղերի քանակով։ Պատմության էջերը թերթելիս շատ պարզ հասկանալի է դառնում, որ զորավար Դավիթ Բեկն ուներ հրամանատարական բնատուր որակներ, որոնք հայրենիքի նկատմամբ նվիրվածության հետ մեկտեղ իր ղեկավարած զորքերում նշանակալի դասյարակչական ազդեցություն էին ապահովում։ Նրա անձնական օրինակը աներկբա ընդօրինակվում էր ենթականների կողմից։ Դաստիարակության մեթոդներից
բանակում ամենակիրառելին դա հրամանատարի անձնական օրինակն է, որը շատ է ոգևորում զինվորներին եւ խելացի բանիմաց հրամանատարը անպայման կիրառում է անձնական օրինակի մեթոդը ենթակաների դաստիարակության գործում։ Դավիթ Պեկի զորքերի տարած հաղթանակները արդյունք էին նաև վերջինիս Արակ կողմնորոշվելու, իրավիճակը իր օկտին շրջելու, թշնամուն հանկարծակիի բերելու, մի խոսքով բարձր մտավոր ներուժի ու կարողությունների, մի բան, որը մշտապես անհրաժեշտ է բարձր օրակ և արժանի հրամանատար լինելու համար։ Ռազմարվեստ ճակատամարտի հոգեբանական կողմը հոդվածում ռազմական, քաղաքական և պետական գործիչ, զորավար և օրինակելի հրամանատար Գարեգին Նշտեհը կարևորում է ապակա մարտական գործողություններին զինվորի հոգեբանական նախապատրաստվածության խնդիրը, որում արժևորում է հրամանատարի դերն ու նշանակությունը։ Հրամանատարը չպետք է երկնչի։ Մեկ, հրամանատարը պետք է իր վարքով, իր պահվածքով հոգևորի ժողովրդին։ Հրամանատարը չպետք է խոսի պարտության մասին։ Նա եթե մտածել, որ կարող է պարտվել տվյալ ճակատամարտում, ուրեմն դարձյալ չպետք է խոսի, որպեսզի իր զինվորի ոգին վառ պահի, իսկ զինվորի ոգու վառ պահելը համահունչ է կամ ուղիղ համեմատական է ժողովրդի ոգու վառ պահելու։ Այսպես պետք է լինի հրամանատարը։ Հրամանատարը բացի տարրական գիտելիքներ ուսուցանելուց, իզորու պետք է լինի ղեկավարել գիտենալ նաև զինվորների ներքին հոգեկան կյանքը։ Զորավարի համոզմամբ Սպան և զինվորը պետք է լրացնեն իրար, նրանցից ամեն մեկը կատարում է ազգային ընդհանուր պարտականության իր բաժինը։ Գարեգին Նժդեհը նշում է, որ նշանավոր զորը հրամանատարների ճնշող մեծամասնությունը, որոնք տարել են փառահեղ հաղթանակներ, եղել են հանճարեղ հոգեբաններ։ Զինվորների քաջությունը և մարտական պատրաստակամության բարձր մակարդակը մեծապես կախված է հրամանատարի անձից։ Նույնիսկ ամենածանր պայմաններում հրամանատարը պարտավոր է պահպանել ոգու արիությունը, որով կարող է գոտեպնդել զինվորներին։ Շատ խելացի և բանիմաց հրամանատարները կարողանում են հաղթահարել այդ արգելքը և բացատրել, որ զինվորը հրամանատարի թշնամին չի և հրամանատարը հրամանները չի տալիս իր անձնական քմաճույքի համար, այ հրամանները տրվում են կատարման, կոփելու, դաստիարակելու և մարզելու համար։ Վկայակոչելով Իտալիայի ազատագրական շարժման նշանավոր գործիչ Ջուզեպե Գարիբալդիի խոսքերը, զինվորը հաղթում է շնորհիվ հարգանքի, որ տածում է հանդեպ իր հրամանատարները, Գարեգին Նժդեհը կրկին ընդգծում է զինվոր հրամանատար սերտ կապը, առանց որի հնարավոր չէ հասնել հաղթանակի։ Երազ իմ երկիր հայրենի, օքսերը չատ հույսըտ մեծ, կարկարոտ երկիր։ Երազ իմ երկիր հայրենի, օքսերը չատ հույսըտ մեծ, կարկարոտ երկիր։ Տալով որևէ հրաման, լավ հրամանատարն առաջինը ինքը պետք է կատարի իրեն հասանելիք մասնաբաժինը։ Ի վերջո շարունակ ապացուցի, որ իր խոսքն ու գործը իրարից չեն տարբեր։ Հրամանատարն իր պահանջկոտությունը պետք է զուգակցի իր ենթակայի անձնական արժանապատվության պահպանմանն ու բարձրացմանը, և ինքն էլ օրինակ լինի ամբողջ անձնակազմի համար։ Հրամանատարի բնավորության մեջ բարյացակամությունն ու մարդասիրությունը կարևոր նշանակություն ունեն։ Նպատակասլացություն, ուրեմն ճակատամարտային իրավիճակի ճիշտ ըմբռնում, ճիշտ մարտավարություն, ճիշտ կողմնորոշում և բնականաբար միշտ հաղթելու կամք, հասա պետք է լինի հրամանատարի անհրաժեշտ հատկանիշները։
Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը բազմիցս անդրադարձել է հրամանատարների, սպաների եւ պետերի խնդրին, մանրամասն նշելով, թե ինչպիսին պետք է լինի իսկական հայ հրամանատարը։ Մեզ համար կարևորը առաջին հերթին հրամանատարների ուսուցումն է, ոչ միայն նրանց մասնագիտական կարողությունների, այլև մանկավարժական կուլտուրայի, ղեկավարման մեթոդների կատարելագործումը, որովհետև որքան հրամանատարը պատրաստված լինի, այնքան ավելի հեշտ կիրականացվի իր ենթակաների ուսուցումը։ Հարուստ գիտելիքներով եւ ֆիզիկապես լավ պատրաստված սպաների մոտ ամեն ինչ ստացվում է, որովհետև նրանք ենթականերին հեշտությամբ են հարգանքներ շնչում իրենց անձի հանդեպ։ Միայն գիտելիքներով ու խելքով կարող եք դիմացինի մեջ սերմանել գիտելիք ու խելք, ազնվությամբ ազնվություն, հայրենասիրությամբ հայրենասիրություն։ Ասել է, թե դժվար է ենթակային ստիպել սովորել մի բան, որին ինքը թերի է ստիրապետում։ Հրամանատար ասելով մենք չպետք է հասկանանք, որ ուրեմն զորքի հրամանատարներ ու կռվում են։ Նա հրամանատարը, այսինքն խարիզմատիկ կերպար, որը կարողացել է միավորել ժողովրդին, որը հասկանում է ամեն ինչից, եւ քաղաքականությունից, եւ զենքի գործից, եւ ռազմական գործից։ Ենթակաների նկատմամբ հոգատար բարյացակամ վերաբերմունքը նրանց պարտավորեցնում է հրամանատարի նկատմամբ լինել առավել անկեղծ ու անմիջական, այդպիսով նպաստելով իրականացվող դասյարակչական աշխատանքների արդյունավետության բարձրացման եւ կոլեկտիվում խաղաղ, համերաշխ, ստեղծագործ, առողջ մրցակցության մթնոլորտի ձևավորմանը։ Եթե ենթակային արգելվի մտածել, նրա վրա ոչ մի պատասխանատվություն չդրվի, թույլ չտրվի ոչ մի ստեղծագործական մոտեցում եւ ստիպողաբար շարժվի միայն ըստ հրամանի, ապա շուտով նա կկորցնի նախաձեռնություն հանդես բերելու ամեն մի ընդունակություն։ Հավատքով լցված զինվորը պատրաստ է կատարել մեծ սխրագործություններ, ինչպես եւ մեր բանակում այժմ ամեն ինչ դրված է հոգեբանական եւ մտավորունակությունների վրա, որպեսզի մարդիկ հասկանան, գիտակցեն, թե ուր են գնացել, ինչի են գնացել, ինչ պետք է կատարեն։ Կառխապահության ամրապնդման գործում մեծ դեր ունի ուսումնադասյարակշական ամբողջ գործընթացը, որի առընչությամբ անհրաժեշտ է լուրջ աշխատանքներ իրականացնել ներքոհիշյալ ուղղություններով։ Հրամանատարների մասնագիտական, մանկավարժական եւ մեթոդական պատրաստվածության մակարդակի բարձրացում, ուսուցման եւ դասյարակչական հիմունքների, սկզբունքներ, մեթոդներ եւ ձևեր իմացության խորացում, դրանք գործնականում կիրառելու ունակությունների կատարելագործում։ Հրամանատարի ամենակոպիտ սխալը իջնել զինվորի կամ ենթակայի մակարդակին եւ փորձել հարցերը լուծել զինվորի լեզվով։ Հրամանատարը պետք է լինի իր բարձրունքում եւ ոչ թե ինքը իջնի մակարդակին, այլ զինվորին փորձի բարձրացնել վերև, որ հրամանատարը կփորձի փողոցային լեզվով պատասխան տալ, միանշանակ պարտված է դուրս գալիս այդ ենթակա վերադաս փոքր մենամարտում։ Հրամանատար ենթակա փոխհարաբերություններում ամենաբարձրը անձնական արժանապատվությունն է, որը յուրաքանչյուր անհատի համարձակ կեցվածքի հիմքն է։ Դիպչել նրա արժանապատվությանը, ծեծ հայոյան իրավունքներից ու արժանապատվությունների ձրկելը, նշանակում է վերացնել նրա համարձակությունը։ Նվաստացած ենթական բարոյալքված է, քինախնդիր, ողակալ ու վտանգավոր։ Իսկ նման վերաբերմունքը կարող է նրա հոգում առաջացնել ճշնամանք եւ վրեժ լուծելու մղում։ Եթե հրամանատարը հետևողականորեն հասնի այն իրավիճակին, երբ ընդհանուր պարտականությունները հավասարապես կատարվեն բոլոր ենթակաների կողմից, ապա տվյալ պարտականությունը կհամարվի առօրյական։ Այսպիսով էապես կնվազեն միջանձնային հակասությունների առաջացման հավանականությունը եւ արտակարգ դեպքերի թիվը։ Փոխադարձաբար զրկել մեկս մյուսին համարձակությունից, այսինքն հաղթանակից, նշանակում է գիտակցաբար գնալ պարտության։ Յուրաքանչյուր հրամանատար պետք է դողա իր ենթակայի համար, նրան վերաբերվի իբրև մեկի ումով պայմանավորված է իր հաջողությունը,
եւ հակառակը յուրաքանչյուր ենթակա պետք է դողա իր հրամանատարի համար, ում ճիշտ ղեկավարումով է պայմանավորված իր հաղթանակը։ Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյան։ Հրամանատարի համար իհարկե հեշտ չէ, բայց դարերի փորձը վկայում է, որ ճիշտ աշխատանքի դեպքում ստացվում է հասնել ցանկալի արդյունքի։ Պարզապես հարկավոր է մշտապես լինել անձնակազմի կողքին, անընդհատ զրուցել, բացատրել, դաստիարակել։ Յուրաքանչյուր հրամանատար պետք է 5 մատի պես ճանաչի ենթականերին, իմանա նրանց թույլ եւ ուժեղ կողմերը, որպեսզի օգտագործի նրանց առավելությունները եւ փորձի շտկել թերությունները։ Ցանկանամ բերել Նապոլեոն Բոնապարտի օրինակը, երբ խաղ պայմաններում ստուգում էին զորամասերից մեկի ծառայությունը եւ հայտնաբերում է, որ զինվորը ձյան վրա պառկած քնած է եւ թողել է իր պահակակետը։ Համաձայն կարգի Նապոլեոնը պետք է կանչեր իր մոտ պահակապետին, կալանավորեր այդ զինվորին, որից հետո իրեն դատեին եւ գնդակահարեին ողջ շարքի առջեւ, որպեսզի մնացածներին օրինակ դա լիներ։ Բայց այնուհանդերձ, որպես խելացի հոգեբան եւ առաջնորդ, Նապոլեոն Բոնապարտը վերցնում է զենքը եւ սկսում է այդ զինվորի փոխարեն ծառայությունը կատարել։ Շարունակում է մինչեւ հերթափոխը գալիս մոտենում է եւ տեսնում է, որ կայսրը կանգնած պահակակետում ծառայություն է կատարում։ Նապոլեոնը հրամանատարի մեջ առաջնահերթ գնահատել է մանրուկներին հետևելու կարողությունը։ Հրամանատարը պետք է ուշադիր լինի ամեն մի փոքր բացթողման նկատմամբ, հիշելով, որ լուցկու փոքրիկ բոցից հսկա անտառներ են այրվում։ Ճիշտ դաստիարակություն եւ ճիշտ կրթություն ստացածը չի կարող լինել վատ մարդ, հետեւաբար չի կարող լինել վատ հրամանատար, քանզի գիտակցաբար կսիրի իր աշխատանքը, կսիրի դիմացինին, կսիրի հայրենիքը։ Հայաստանի Հանրապետության ազգային հերոս եւ Արցախի հերոս Սպարապետ Վազգեն Սարգսյանն ասել։ Վստահ եմ, որ 21-րդ դարասկզբին ձևավորվելու է հայի մի տեսակ, որն իր ազգային գաղափարախոսության կրողն է լինելու, զերծ թերարժեքության մտավախությունից, համարձակ, լիասիրտ, թիկունքին արժանապատիվ պատմություն, արժևում տարածություն։ Ցավոք, վերջին շրջանում հայրենիքի սահմանների պաշտպանության մարտերում զոհվեցին շարքային զինվորներ, սերժանտներ եւ սպաներ։ Սակայն մենք գտանք այսօրվա հերոսներին, մեր նոր իրականության հերոսներին, որոնց փնտրում էինք։ Շատ հրամանատարներ կարելի է նշել, բայց ես կցանկանայի առանձնացնել մեծ դժվարություններ անցած Մոնթեին, որ խնդիրների եւ խոչընդոտների առջեւ է կանգնել, բայց այդ ամենի ինչի հետ մեկտեղ լինելով բանիմաց խելացի, ունենալով մեծ կամք, կարողացել է իր ենթականների մեջ ենթականներին հասնել, որ ինքը հրամանատար չէ, ինքը առաջնորդ է։ Հրամանատարը նախ պետք է լինի նաև առաջնորդ, ինքը պետք է կարողանա առաջնորդի եւ ղեկավարի իր անձնակազմը եւ իր հետեւից տանի։ Պետք է հիմա մեր ամբողջ ուժը դնենք աս կորձի մեջ, հաղթենք ու վերջ։ Խաղաղություն բիլա միայն մեր հաղթանակով, անկարելի է խաղաղություն տեսնել առանց մեր հաղթանակի։ Ամենաթանկը, որ ունենք, անկախության սերունդն է, սերունդ, որ ազատ երկրի քաղաքացի է եւ իրեն չի պատկերացնում այլ կարգավիճակում, սերունդ, որ շատ բան ունի տալու իր երկրին ու ժողովրդին։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատար Սերժ Սարգսյան։ Նրանց անունները բոլորիս շուրթերին են եւ ամենուր հնչում են հպարտությամբ։ Այս ամենն արդյունքն է ճիշտ կազմակերպված հրամանատարության։ Հայ ազգը երբեք ազնիվ, արդար, խիզախ եւ անվախ հրամանատարների պակաս չի ունեցել։ Մեր բազմադարյա պատմությունը միշտ հարուստ է եղել խելամիտ եւ հայրենասեր հրամանատարներով, որոնց բացառիկ ունակությունների շնորհիվ մեծականակ եւ ճակատագրական ձեռքբերումներ են ունեցել։ Հայ հրամանատարներից շատերը արժանիորեն սրբացվել են մեր ազգի կողմից եւ իդեալական օրինակներ դարձել սերունդների համար։ Սերը ենթականների հանդեպ եւ հավատն առաստված միշտ արդարացրել են հայ հրամանատարի հույսերը եւ միշտ գրավականը դարձել մեծագույն հաղթանակներից։